Շնորհակալություն։ Հարցեր հնչեցին բազմաթիվ, ինչպես նաև ինձ տրվեցին հարցեր, որտեղ, չգիտեմ, չեմ կարողանում իհարկե այդ բառը ճիշտ այստեղ հնչեցնել։ Բիբինը գնաց, այդ թիմով դուք գնացիք։ Բիբինի հետ ես կապ չեմ ունեցե, ու դեռ տեղյակ չեք, որ Բիբինի ժամանակահատվածում է ճիշտ ու լավ կառավարվե, թե հիմա։ Ինչ վերաբերվում է, ես աշխատանքի ընդունվել եմ ոչ ծանոթով, ոչ բարեկամով, ոչ բաջանաղով, ինչպես հնչեցրեցին այստեղից։ Իմ աշխատանքը, որ պաշտոնով, որ նշանակվել եմ, իրականացրել եմ մեծ հպարտությամբ, բարձր կամք եմ դրսևորել, որի արդյունքում որևէ անգամ այդ զբաղեցրած պաշտոնում իրավասությունները, այդ բաժինները և տնօրինությունները որևէ անգամ խոչընդոտներ չեն ունեցել, որը ես բազմիցս այս ամբիոնից, թիվ մեկ ամբիոնից ասացի, որ իմ գրավականը այն նրանում է, որ այո, ես պատրաստ եմ սովորելու, կարդալու, մարդը ինչքան հնարավորություն ունի կարդալու, սովորելու և տարբեր ոլորտներում մասնագիտական փորձ ձեռք բերելու, գտնում եմ, որ պետք է իրականում իրականացնի։ Ես չեմ աշխատել հանրային ծառայություններում, և դուք բոլորը ինձանից պահանջում եք, որոշ մարդիկ իհարկե, բոլորը չէ, հանրային ծառայություններում կամ էներգետիկայի նախարարություն, որը հիմա իհարկե տարածքային կառավարման ենթակառուցվածքների ներքո է, այնպիսի ինֆորմացիաներ ունենալ և տիրապետել, որին հնարավոր չի, դուք ոնց եք պատկերացնում, ես պետք է գնային մտնեին նախարարություն, ասեի, ոնց եք պատկերացնում, դուք այնտեղ գոյություն ունեն շատ լավ մասնագետներ, էներգետիկայի նախարարության ներքո օպերատորը գոյություն, և այդպիսի բան չկա, որ շուտով հովարային անջատումա լինելու կամ 5-րդ բլոկը որ կանգնեց, կամ ատոմակայանը 140 օրով կանգնեց, հոսանք ունենք անխափան Փառք Աստծո, որովից է խնդիր չկա, դրա այդ պաշտոններում այնպիսի մարդիկ են աշխատում, օպերատորը և մնացած անձինք, որոնք կարողանում են իրականացնել այդ փոխհոսքերը և մնացած հարցերը, որը որ ես գտնում եմ, որ տվյալ պարագայում ինձ հարց եք տալի, ես չեմ կարա տիրապետեմ, որովհետև իրանց տիրույթում է։ Ինչ վերաբերվում է անդադ էլեկտրոցանցեր, այո, աշխատել եմ, և իմ լավագույն տարիներն են եղել այնտեղ աշխատանքի, որտեղ ինձ շատ բան է սովորացրել այնտեղի լավագույն մասնագետները, իսկ ես դուրս եմ եկել 16 թվականից, այնուհետև տարբեր ոլորտներում եմ աշխատել, բարձրորդ էլեկտրոցանցերում եմ և մասնավոր հիմնարկներում եմ, իմ և էլեկտրոցանցի որովիցե փոխկապակցություն և հետագայում ինչ-որ բարի դրացական հարաբերություններ ստեղծել որովիցե մեկի հետ կամ օլիգարխական այդ ինչ-որ բաները, ես կյանքում չեմ արել, զբաղեցրած պաշտոնում եմ և չեմ էլ պատրաստվում անել, քանի որ գործելու եմ իրավասության օրենքների ներքո։ Ինչ վերաբերվում է, ես չեմ հանդիպել անկախ պատգամավորներին, ես որովիցե անգամ չեմ զլացել հանդիպելու, չեմ իմացել, որ պետք է հանդիպեմ, որովհետև տեղեկացված չեմ եղել։ Ինչ վերաբերվում է 4-5 ամսվան, 4-5 ամիս դուք կիսատեք ինֆորմացիային տիրապետում, 4-5 ամիս առաջ ինձ չեն ասել, ինձ շատ կարճ ժամանակ առաջ է եղել այդ ընթացքը, ինչին, որ ես հասցրել եմ, այո, բաներ կա, որ չգիտեմ, որովհետև պետք է գնաս աշխատես, մասնակցես, դա թիմային պետք է լինի, անհատը մենակով չի կարա վերցնի, և ռազմավարություն մշակի, և այդ ռազմավարությունով շարժվի առաջ, ու ասել, որ այո, կգնամ այնտեղ սակագինը կիջացնեմ, այո, գազը չեմ թողի թանգանա, ինչպես նշեցին, հնարավոր է, որ պետք է նաև ոլորտ լինի, որ սակագինը պետք է լինի, այնպես, որ ներդրողներին էլ համապատասխան դաշտ ստեղծվի, թափանցիկ։ Չգիտեմ, շնորհակալություն բոլորից հետ, ոնց կքվարկեք ձեր իրավունքնա, ես այստեղից հնչեց որոշ բաներ, որի հետ կապված չեմ ուզում անադառնամ, որովհետև ինձ ճանաչողները և իմ աշխատած ոլորտում անցկացրած տարիները ինձ բնորոշում է, և ես որովիցե մեկի ակնարկին կամ ինչ-որ արտահայտությանը չեմ ուզում անադառնամ, քանի որ իմ աշխատանքը ես տեսնում եմ, իհարկե մի բանի էլ ասեմ, որ
ասում եք, այո, ես կարող եմ, որովհետև ինձ առաջադրել են։ Ես ծանոթ բարեկամով չեմ առաջադրվել եւ չեմ ասել, որ այո, ես առաջա տեսնում եմ։ Այո, տեսնում եմ այնտեղ աշխատանքը իրականացնելով, որովհետև ունեմ համապատասխան կարդություն, գիտելիքներ, որը համապատասխանել է այդ օրենսգրքին, որով տվյալ պահին ես հիմա ներկա եմ այստեղ։ Շնորհակալություն բոլորիցդ, խաղաղ երկինք եմ ցանկանում բոլորիդ, Աստված պահապան բոլորիս։ Շնորհակալություն։